Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, ես ուրախ եմ, որ նորից մենք հանդիպում ենք եւ ինչպես անցյալ հաղորդումների ժամանակ ես նորից ուզում եմ, որ այսօր գամ ձեր բոլորի տները, մենք նստենք ձեր սեղանի շուրջը, խմենք սուրճ եւ այդ սուրճի սեղանին մենք խոսենք շատ կարևոր մի topic-ի մասին, որով այսօր տառապում են աշխարհում միլիոնավոր կանայք, դա breast cancer-ն է, այսինքն կուրծքի քաղցկեղ։ Եվ պատճառը, որ այսօր ես հագել եմ վարդագույն գույնը սիմվոլայզ է անում breast cancer awareness, որ մարդիկ ավելի ինֆորմացված լինեն։ Եվ այս, որ ես վարդագույնը այսօր հագել եմ, ես դա նվիրում եմ բոլոր այն կանանց, թե իմ մոտիկ հարազատներին, թե իմ ընկերուհիներին, թե իմ այդ մարդկանցում, որ ես շատ սիրում եմ, ես անուններով չեմ ուզում բոլորին տամ, որովհետև շատ են իմ շրջապատում, եւ ինչու՞ չէ աշխարհում բոլոր կանանց, ովքեր որ այսօր ախտորոշված են կուրծքի քաղցկեղով։ Այսօր ես պատրաստել եմ ձեզ համար շատ մի կարևոր հաղորդում, որը հաղորդման ժամանակ դա իհարկե այդ հաղորդումը պատրաստված է Dr. Jorge Fletcher-ի կողմից, որը բժիշկ է եւ ունի Masters in Public Health, եւ դա սեմինար էր, որտեղ այդ սեմինարը նա խոսում էր բժիշկների համար, բայց ես ներկա էի այդ սեմինարին իհարկե եւ ինչու՞ չէ ես փորձեցի եւ ուզեցի, որ այդ ինֆորմացիան շատ կարեւոր մի ինֆորմացիան, որը նա տալիս է, ես նաեւ բերեմ ձեզ, մենք խոսենք այդ մասին, որ դուք նաեւ ինֆորմացվեք այդ կարեւոր information-ի մասին։ Եվ ամենակարևորը, որ ես այսօր կուզեի, որ իհարկե ես իմ խոսքս ուղղում եմ, ինչու՞ չէ մեր տատիկներին այսօր, սիրելի տատիկներ, ես խնդրում եմ, մինչև որ հաղորդումը մենք այդ սեմինարը Dr. Fletcher-ի կողմից ես ցուցադրեմ, ես խնդրում եմ, որ դուք զանգահարեք ձեր աղջիկներին, ձեր հարսերին, ձեր բարեկամուհիներին, ձեր թոռներին, 18-ից 20-ից վեր զանգահարեք բոլորին, խնդրում եմ, որ նրանք նայեն այս հաղորդումը, որովհետև այս հաղորդման միջոցով ես ձեզ պետք է տամ շատ կարևորագույն մի ինֆորմացիա, որը Dr. Fletcher-ը խոսում է Iodine-ի, այսինքն յոդի պակասի մասին, եւ նա ասում է շատ կարևոր մի ինֆորմացիա, որ յոդի պակասից է, որ breast cancer-ը առաջանում է եւ յոդի պակասն է, որ մարդկանց մոտ դա մեծ պրոբլեմ է դառնում, որ նրանք ախտորոշվում են կուրծքի քաղցկեղով։ Նորից խնդրում եմ զանգահարեք ձեր բոլոր սիրելիներին, աղջիկներին, թոռներին, ձեր հարսերին, ձեր բարեկամուհիներին, որ նրանք նայեն այս կարևոր հաղորդումը եւ հաղորդումից հետո ես նորից կխոսեմ, կվերանայենք այս հաղորդումը եւ նորից կխոսենք այս մասին։ Շնորհակալություն։ We're shifting topics. It's interesting that the thing that got me interested in oxytocin was the fact that oxytocin had the ability to kill the pain of fibromyalgia. In this particular case, we have found something else that's very interesting that is helpful. Iodine was first discovered back in 1811 during the years Napoleon was in power. The use of iodine for treatment of goiter was the first time that a single item iodine was used for the treatment of a specific illness, goiter. Now, you will find many doctors in today's world that think that giving iodine is causing goiter. And this is part of the schizophrenia of medicine in the sense that we used iodine to start with to get rid of goiters. Today, you have doctors who think that giving iodine gives a goiter. You know, this is the schizophrenia of medicine. And a part of it is the lack of interest in history. Now, let's look at goiter. Up in the northeast area quadrant of the United States, we had a lot of goiter around the Great Lakes region. And the people who have goiters have a higher incidence of thyroid cancer, breast cancer, stomach cancer,
esophageal cancer, ovarian cancer, and endometrial cancer. Number one, if you give iodine to the human body, to the thyroid, you make thyroid hormone. Can you name number two tissue that has the ability to make thyroid hormone? No. Ovary. The ovarian follicle has the ability to make thyroid hormone just like the thyroid does. And all these tissues have the ability to concentrate iodine, and here is the key statement. The absence of iodine in the human body is a promoter of cancer. When you don't have iodine in the thyroid, you get goiter, and that will eventually head you towards cancer. If you have the absence of iodine in the breast, before you get to breast cancer, what's the intermediary disease? Greater than 60% of all the women in this room have got the problem. What is it? Fibrocystic breast disease. And in fact, that was shown in the New England Journal of Medicine about 2 or 3 years ago, that fibrocystic breast disease is a precursor for developing breast cancer later on in life. In the newborn, in a fetus that's developing, the first place you will see iodine accumulating is in the stomach, long before there is iodine in the, before there's such a thing as a thyroid tissue. Lack of iodine in the stomach, what disease are you going to get? What pushes you towards development of stomach cancer? Chlorhydria. The lack of iodine in the stomach will give you problems with no acid production. Esophageal cancer, ovarian cancer, now notice, in the thyroid, you have thyroid goiter, cyst, nodule, scar tissue, enlargement, and we call it a goiter. In the breast, cyst, nodule, scar tissue, enlargement, pain, and we call it what? Fibrocystic breast disease. In the ovary, cyst, nodule, scar tissue, enlargement, pain, and we call it PCOS, polycystic ovaries, all right? And women with PCOS, what happens to them by the time they're in their late 40s, early 50s? This is a board question, guys. Women with PCOS have a higher incidence of ovarian cancer. So that women with PCOS, by the time they're into their late 40s, early 50s, we recommend that they have their ovaries removed because of the high incidence of ovarian cancer in that particular group. Lack of iodine to the endometrium, what are you going to get? You said it over here. Endometriosis. And then endometriosis leads on, and eventually they get endometrial cancer. In the 1990s, goiters were very prevalent in large numbers around the Great Lakes region. 40% of school-age children had goiter. By 1924, in Akron, Ohio, 56% of the population had goiter with a ratio of 6 women to 1 man. Before girls develop puberty, the ratio of goiter is 1 to 1 in children. But once the girls go through puberty, the ratio is 6 to 1, 6 women to 1 man with goiter. What's the ratio of hypothyroidism in men versus women? Good board question. 15 to 1. Why is it that women have so much problem with thyroid disease and men don't? It's the estrogen. Estrogen inhibits the ability of the body to absorb iodine. That was published about 4 years ago. Notice the problem was discovered back in 1924. It took us until 4 years ago to figure out what was happening. Estrogen inhibits the absorption of iodine. Now, in 1928, we started adding iodine to the salt, and within a few years, the goiter problem in the Northeast was pretty much resolved.
Now, many of you will go home and say, hey, we just need to give more iodine. Your fellow colleagues are going to sit there and say, we have plenty of iodine in the salt of the United States. Why do we need to go and add more? What's the flaw in that statement? 50% of women do not cook with iodized salt. Okay? 50% do not cook with iodized salt. Number two, all of you are taking care of this aging population. Now, we took the iodine out of the bread, we took the iodine out of the milk, and where's the only iodine source that the population has? It's in the salt. But what are all of you being told as you get older? Your blood pressure is going up and you got to be, limit the amount of salt that you're taking in. In fact, you'll see it in the journals that we've got this, public health issue that we're trying to decrease the amount of salt intake in the population by greater than 50% over the next 10 years. Now, folks, if you look at the population 60 years old and above, what percentage of people who become senile have hypothyroidism? It's about 25%. About a quarter of the population aged 60 and above have hypothyroidism. What do you think is going to happen as we limit the salt intake of our older population? Սիրելի հայրենակիցներ, ես հույսով եմ, որ դուք լավ ինֆորմացիա ստացաք, սիրելի աղջիկներ, սիրելի մայրեր, սիրելի քույրեր եւ ինչ չէ տատիկներ, որ այս ինֆորմացիան դուք կարողանաք ընդգրկեք ձեր կյանքի մեջ եւ այս ինֆորմացիայից ելնելով դուք կարողանաք անեք այն, ինչ որ դոկտոր Ֆլեչերը խոսում էր յոդի պակասի մասին։ Եվ շատ կարևորագույն մի բանը, որ այսօր նա խոսեց, որ յոդի պակասը այսօր մենք այսինքն հաստատված է դա առողջապահության կողմից, որ յոդի պակասից մարդիկ prevent է անում, յոդը prevent է անում, որ մարդիկ ունենան breast cancer։ Եվ յոդը մի բան է, որ մենք գտնում ենք աղի մեջ, երբ որ դուք գնում եք աղը, աղի վրա միշտ գրված է լինում, որ iodine salt, այսինքն դա կարևորագույն մի բան է, որ դա մենք պետք է ունենանք մեր ուտելիքի մեջ։ Իհարկե, որ շատ անգամ մենք խոսում ենք, որ աղի, երբ որ մենք բժիշկների ենք գնում, շատ անգամ բժիշկները ասում են, որ մենք աղ չպետք է օգտագործենք, որովհետև դա ճնշումի համար դա լավ չէ, բայց ինչպես որ դուք տեսաք, դոկտոր Ֆլեչերը ինչքան կարևորագույն մի բանի մասին խոսեց, յոդի պակասը, որ դրանից առաջանում են թե թայրոիդը, այսինքն գոյրը, որ նա խոսում էր, գլանդը, որ կանանց մոտ դա ուռում է եւ տղամարդկանց մոտ նույնպես, եւ դա գալիս է նրանից, որ դա յոդի պակասն է։ Եվ ինչպես նաեւ նա խոսեց, կանանց կուրսքի մեջ, երբ որ նրանք գնում են բժիշկի, շատ կանայք ունեն, մեծամասնությունը ունեն breast cyster, եւ այդ սիստերը առաջանում են նրանից, երբ որ դա նորից լինում է յոդի պակասը։ Այսինքն սա մի ինֆորմացիա էր, որ ես ուզում էի, որ ձեր բոլորի հետ կիսեմ, եւ խնդրում եմ, որ եւ կարծում եմ, որ այսօր անգլերենը դա խնդրեմ չէ մանավանդ մեր երիտասարդների համար, որովհետեւ Փառք Աստծո այսօր բոլորն էլ Facebook-ների վրա, Instagram-ների վրա աշխարհում այնպիսի ինֆորմացիաներ են ստանում, որ ասել չկա։ Ես դրա համար ուզեցի, որ սա լինի անգլերեն բժշկի կողմից, եւ ես խնդրում եմ, որ մեր երիտասարդներին այս ինֆորմացիան նրանք լսեն մի քանի անգամ, որ ամեն մի լսելուց նրանք սովորեն մի բան, եւ ինչու՞ չէ այս վիդեոն, ինֆորմացիան նրանք փոխանցեն իրենց սիրելիներին, իրենց ընկերուհիներին, իրենց աղջիկներին, բոլորին, ում որ նրանք սիրում են, ընկերուհիներին, բոլորին, եւ թող բոլորը իմանան այս մասին։ Եվ այդ յոդը, որի մասին որ դոկտոր
Fletcher-ը խոսում էր, ես անձամբ այդ յոդը գնել եմ Whole Foods Market-ից կամ որևէ natural խանութից, որը կոչվում է Iodine Liquid Concentrate։ Այս յոդը ես ամեն առավոտ ես եւ իմ աղջիկս 2 կաթիլ մենք դնում ենք ջրի մեջ եւ խմում ենք եւ աստծո կամքով, որ իհարկե ամենաառաջինը մարդ պետք է ունենա այդ հավատքը, որ նա ինչ որ անում է, դա ճիշտ բուժում պետք է լինի եւ մարմնիդ պետք է տաս դրական էներգիա եւ վստահ ենք, որ ինչպես որ դուք լսեցիք կարեւորագույն խոսքերը մեր շատ սիրելի բժիշկի կողմից, որ ինչքան կարեւոր է, որ այս յոդը լինի մեր դայետի մեջ։ Եվ շատ կարևոր մի բան, որ նաև այսօր ես կուզեի խոսել, պատճառը, որ այսօր ես այս մասին ուզում էի շատ խոսել, որովհետև չգիտեմ ինչու, իհարկե բոլորդ էլ գիտեք, որ այո, ես ունեցել եմ քույր եւ փառք Աստծո քույրս այսօր լավ է եւ քույրս ախտորոշված էր breast cancer-ով եւ մի քանի օր առաջ նաեւ իմ մույս քույրը հորս կողմից նորից ախտորոշվեց breast cancer-ով եւ այսօր նա surgery է ունենում եւ խնդրում եմ բոլորին, որ աղոթքները հղեն նրան, աղոթենք նրա համար, որ ամեն ինչ լավ լինի նրա մոտ եւ ինչու՞ չէ ինձ զանգահարում են երևի տասնյակ մարդիկ, աղջիկներ, կանայք, ովքեր որ ախտորոշված են breast cancer-ով, բայց ցավոք սրտի նրանք ինձ զանգահարում են այն ժամանակ, երբ որ արդեն breast cancer-ը շատ վատ վիճակում է նրանց մոտ կամ breast cancer-ը արդեն մետաստազ եղած է, այսինքն ճյուղեր է տվել մարմնի մույս մասերին։ Եվ չեք պատկերացնի, որ այդ խոսակցությունները ես որ ունենում եմ նրանց հետ, ես նորից վերապրում եմ ամեն ինչ, որ ես վերապրել եմ իմ քրոջ հետ եւ նաեւ իմ մույս քրոջ հետ, որ ես վերապրեցի այս մի քանի օրվա ընթացքում եւ այդ հոգեկան ապրումները, որ մարդիկ կարող են ապրել, որ կարծես թե արդեն փրփուրներից են բռնվում։ Եվ ես այս պատճառը, որ այս ինֆորմացիան եւ ուզում եմ ձեզ փոխանցեմ, որ դուք բոլորդ զարթնեք, որ դուք բոլորդ լինեք ձեր բժիշկը եւ փորձեք, որ այս ինֆորմացիայի շնորհիվ դուք կարողանաք prevent անեք, այսինքն կանխարգելեք այս շատ մահացու մի հիվանդությունը, որը breast cancer-ն է եւ խնդրում եմ, որ մատյանակներով մի նայեք սրան, բոլորդ էլ փորձեք, որ ձեր բժիշկի հետ խոսեք այս մասին եւ ինչու՞ չէ բժիշկի հետ նստեք, խոսեք ձեր տարիքի համեմատ, եթե ձեր ընտանիքում կան breast cancer, եթե նույնիսկ չկան breast cancer ձեր ընտանիքում, դուք փորձեք, որ այս iodine-ը, ինչպես որ ես նշեցի, ձեր ջուրի մեջ օգտագործեք եւ ձեր ուտելիքի մեջ դուք միշտ օգտագործեք աղը, որը աղի վրա գրված կլինի iodine with salt։ Եվ մի բանը, որ նաև ես կուզեի այսօր նշել, ինչպես անցյալ հաղորդման ժամանակ ես նշեցի, մեր բժիշկների մեջ ես շատ նկատել եմ, որ եւ այդ մարդիկ, ովքեր որ ինձ զանգահարել են, ցավոք սրտի այդ մարդիկ են, որ բժիշկները ժամանակին ճիշտ չեն ախտորոշել կամ preventive care չի արված, կանխարգելման թեստերը չի արված, որ ժամանակին այդ խնդիրները նրանք լուծեին։ Դրա համար ես միշտ իմ խոսքս ուղղում եմ բոլորին, որ ամենաառաջինը փորձեք, ամենաառաջինը դուք ձեզ հարգեք, դուք ձեզ սիրեք եւ ամենաառաջինը դուք ընտրեք այն բժիշկներին, ովքեր որ ունեն բարձր credential-ներ, բարձր որակավորում ունեն եւ ամենակարևորը, որ դուք ձեր սրտի խորքում դուք զգում եք, որ այդ բժիշկի համար դուք որևէ մի համար չեք, այդ բժիշկի համար դուք որպես մարդ եք եւ այդ բժիշկը անհատականորեն ձեզ ուշադրություն է դարձնում եւ ամեն ինչ արվում է ձեր համար, որ կանխարգելվի այսպիսի հիվանդություններ։ Եվ այո, ինչու՞ չէ, ես այցել անգամ նորից նշեցի, ես մեծ սիրով ձեզ կտամ անուններ այն բժիշկների, որոնց հետ որ ես արդեն տարիներ է ի վեր, որ ունեմ այդ փորձառությունը, տարիներ է ի վեր, որ ես դրանց գիտեմ, տարիներ է ի վեր, որ ես
իմ կյանքի մի մասը անցել եմ նրանց հետ եւ ես վստահորեն կարող եմ ասել, որ իսկապես լավ բժիշկներ են, առաջինը լավ մարդ են եւ լավ բժիշկներ, ովքեր որ ձեռքում որ դուք կլինեք պաշտպանված։ Դա շատ կարեւոր է։ Իսկ մնացածը արդեն դες թողնում եմ ձեզ վրա, նորից եմ ասում, ամենաառաջինը, որ ես կարծում եմ, որ մարդ պետք է սիրի իրեն, մարդ պետք է հարգի իրեն եւ կողքիններին, եւ մենք պետք է արդեն այդ ինտելեկտը ունենանք, որ կարողանանք ավելի ճիշտ որոշումներ կայացնենք եւ ավելի ճիշտ որոշումների պատճառով լինենք ճիշտ տեղում եւ մի բանը, որ նաև Dr. Fletcher-ը, որ նաև խոսում էր, iodine-ի պակասը նաև կանանց արգանդի հետ կապված, breast cancer-ի հետ կապված եւ թայրոիդի հետ կապված, ինչքան կարևորագույն մի mineral, այսինքն միներալ է, որ դա կարող է կանխարգելել այդ բոլոր հիվանդությունները եւ բոլորս էլ այսօր գիտենք, որ breast cancer-ի ոչ ճիշտ բուժման պատճառով դա կարող է լինել կյանքի հետ կապված մեծ խնդիրներ եւ դա կարող է լինել մահացու։ Ես դրա համար այս հաղորդումը պատրաստեցի եւ հույսով եմ, որ այս հաղորդման հետ կապված բոլորդ խոսեք այս մասին ձեր ընտանիքներում, ձեր սիրելիների հետ եւ եթե հարցեր կան, ես մեծ սիրով կարող եմ ձեզ պատասխանել։ Նորից ես չեմ խոսում եւ գիտեք ինչ, շատ անգամ ես դա մեծ հպարտությամբ դա կարող եմ ասել։ Մարդ պետք չէ, որ բժիշկ լինի, որ կարողանա ճիշտ ինֆորմացիա իմանա։ Այո, բժիշկներին ես հարգանքս իմ բոլոր բժիշկներին, իմ հարգանքս բոլոր այն մարդկանց, ովքեր որ այսօր կրում են այդ անունը որպես բժիշկի, բայց իմ մոտ ես վերանայում եմ այդ մարդկանց, այն մարդկանց հարգանք ունեմ նրանց հանդեպ, որոնք որ իսկապես այդ Հիպոկրատի երդումը տալու ժամանակ նրանք որպես բժիշկ, որպես մարդ, որ կարողանան մարդկանց օգնեն, ոչ թե այդ մարդիկ, ովքեր որ մատերի արանքով են նայում եւ այս բժշկությունը արդեն ինչ որ վերածվել է բիզնեսի։ Եվ ամենակարևորը, որ այսօր ես նաեւ նկատում եմ մեր բժշկության մեջ, թեկուզ լինեն մեծահասակները, թեկուզ Hospice-ի հետ կապված, մարդիկ գալիս են բժիշկները մեզ շատ անգամ մենք նկատել ենք, որ Hospice referral-ները շատ վատ ժամանակին են, այսինքն շատ ուշ ժամանակին են հիվանդներին Hospice refer-անում, այն պատճառով, որ անձամբ ես նկատել եմ եւ անձամբ ես չէ եւ շատերը, այսինքն ստադի արված մի բան է, որ oncologist-ները մինչեւ վերջին վարքյան ուզում են, որ այդ քիմոները, այդ թերապիները նրանք օգտագործեն, որովհետեւ բոլորս էլ գիտենք, որ այդ քիմոների հետ կապված, դա մեծ գումարների հետ կապված բաներ են, որ բժիշկների համար դա ավելի հաճելի կլինի, որ նրանք այդ գումարները ստանան, այդ քիմոները տան մինչև վերջին վարքյանը փոխանակ, որ մարդկանց ճիշտ ժամանակին, երբ որ նրանք բժիշկները զգում են, որ այսինքն ոչ քիմոթերապին, ոչ aggressive treatment-ը, այսինքն այնպիսի բուժումներ, որ նրանց պետք է բուժի եւ կյանսերը պետք է ոչնչանա, այդ հավատքը տալով հիվանդին, նրանք փորձում են, որ շարունակեն այդ treatment-ները։ Եվ նորից ստադիները արված են, որ թեկուզ Hospice-ի հետ կապված, որ մարդիկ, ովքեր որ գալիս են Hospice ծառայության վրա, ճիշտ ժամանակին նրանք ունենում են ավելի որակավոր կյանք, նրանք ունենում են ավելի ճիշտ կյանք եւ ամենակարևորը, որ այն բառը, որ դա միշտ խոսվում է, dignity, այսինքն հարգանք սեփական անձի նկատմամբ։ Եվ ես կարծում եմ, որ մենք բոլորս էլ արդեն
այդ ինտելեկտ level-ը ունենք, բոլորս էլ արդեն մանավանդ մեր երիտասարդները, որոնք ավելի ինֆորմացված են աշխարհում այս ինտերնետային կապերի կողմից, Facebook-ային, Instagram-ների եւ տարբեր սոցիալական ցանցերի կողմից, բոլորս էլ արդեն մենք հասկանում ենք, որ ինչքան կարեւոր է, որ մենք ինֆորմացված լինենք առողջապահության հետ կապված բոլոր հարցերի հետ, որ երբ որ ժամանակը եկավ թե մեր մասին, թե մեր սիրելիների մասին, մենք կարողանանք անենք ճիշտ որոշումներ։ Եվ նաև մի բանը, որ ես անցյալ հաղորդման ժամանակ ես խոսեցի, որ ես հյուր պետք է ունենայի, որ մենք պետք է խոսեինք preventive health guideline-ների մասին։ Այսինքն preventive health guideline-ները, որտեղ որ Ամերիկայում առողջապահության կողմից օրենքներ են, որ տարիքի համեմատ դուք պետք է ունենաք կանխարգելման որոշ թեստեր։ Եվ ես հավատացնում եմ ձեզ, եթե դուք ունեք ճիշտ բժիշկ, եթե դուք ունեք ինֆորմացված եք որոշ չափով, ես ձեզ չեմ ասում, որ դուք լինեք որպես բժիշկ, որպես գնաք Harvard համալսարան, որ բժշկություն սովորեք, դա երբեք պետք չկա։ Դուք կարող եք շատ ինքնազարգացմամբ, դուք կարող եք ինֆորմացված լինել եւ այդ ինֆորմեյշնները դուք Եթե ձեր բժիշկը չի խոսում, դուք նստեք ձեր բժիշկի հետ եւ ասեք բժիշկ, գիտեք ինչ, ես կարդացել եմ այս մասին, US Preventive Task Force, այսօր բոլորս էլ գիտենք, որ Ամերիկայի առողջապահության կողմից դա գայդլայններն են, օրենքներն են, որ ամեն մի մարդ, ինչպես երեխաները ծնվում են, երեխաները ունեն իրենց preventive թեստերը, այսինքն immunization-ները կամ որոշակի preventive guideline-ներ կա, որ երեխաները կանխարգելման թեստեր երեխաների մոտ, բայց նաև 18-ից վեր, 20-ից վեր, տարիքի հետ համեմատ շատ գեղեցիկորեն preventive guideline-ների մեջ դա ասվում է, որ տարիքում դուք պետք է ունենաք որոշակի թեստեր, որ կարողանաք կանխարգելել այս բոլոր հիվանդությունները։ Եվ մանավանդ, որ այսօր եթե ձեր ընտանիքում կան որոշակի հիվանդություններ, արդեն ձեր ռիսկը մեծ է, որ դուք, այսինքն այս մասին խոսեք եւ չթողնեք, որ իսկապես դանակով ոսկորին հասնի։ Ես շատ եմ սրտանց ցավում, երբ որ ինձ զանգահարում են կանայք, երբ որ ինձ զանգահարում են տղամարդիկ, երբ որ ինձ զանգահարում են մեծահասակներ, որ իսկապես ես զգում եմ, որ սխալ ձեռքերի մեջ լինելով նրանք հայտնվել են այդ վիճակում եւ շատ անգամ էլ նկատել եմ, որ մարդկանց, ովքեր որ անփույթ գտնվելով իրենց հանդեպ հայտնվում են այդ վիճակում եւ շատ անգամ այդ վիճակում գտնվելուց հետո ինչ-որ դանակը ոսկորն երբ որ հասնում է, շատ բան անել չի կարելի։ Ես նորից մեկ անգամ եւ շնորհակալություն եմ հայտնում ձեր բոլորին եւ կփորձեմ, որ հաջորդ հաղորդման ժամանակ ես նորից ձեզ բերեմ տարբեր ինֆորմացիաներ, հույսով եմ, որ այս ինֆորմացիան կլինի շատ օգտակար ձեր բոլորին, սիրում եմ ձեզ բոլորին, մնացեք առողջ։